Այսօր ընդունված է իրար հանդիպելուց ավետիս տալու ասել, որ Հիսուս հարություն է առել մեռելներից։ Օրդյան լինի նրա հարությունը։ Ամեն, ամեն։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, շատ հետաքրքիր է։ Մենք իհարկե հենց սկզբից ասեմ, սա զատիկ չի, սա Հիսուս Քրիստոսի հարության տոնն է։ Զատիկը հեթանոսական ինչ-որ տոնի անուն էր, դրան չանդրադառնամ։ Ուղղակի երբ որ քրիստոնյություն ընդունեցին, փորձեցին կամ որոշեցին, որպեսզի ժողովրդին այնքան ծանոթ անուն լինի, որ ամենասիրելի, ամենամեծ տոնին հենց այդ անունը տվեցին, որովհետև եբրայական անունը այս տոնի Փեսախը, քանի որ ավետարանը գրվել է հուներենով, Պասեկա հուներենով, ռուսները թարգմանել են Պասխա, չգիտեմ որտեղից, հայերը Զատիկ։ Ինչևէ, դա հեճեական չի։ Էականն այն է, որ Հիսուսն այսօր հարություն է առել։ Եվ այսօր մենք հավաքվել ենք Հիսուս Քրիստոսի հարության տոնը նշելու։ Ամեն։ Էականը սա է, Փառք Տիրոջը։ Ասեմ, այսօր մարդիկ ուրախ են, և ճիշտ է, որ ուրախ են, բայց այս ուրախ մարդկանց, եթե հարցնես, ով է Հիսուս քեզ համար, քանիսը կպատասխանի, թե ով է Հիսուսն իր համար, կամ քանիսը գիտի, ով է Հիսուս։ Եթե խոսքը այնտեղից տեղափոխենք այստեղ, ով է Հիսուս քեզ համար, դու նրան ճանաչում ես, թե նրա մասին գիտես։ Սա շատ կարևոր հարց է, որին պիտի պատասխանենք։ Ուզում եմ ասել, որ Հիսուս Աստվածաշնչի գլխավոր հերոսն է, ծննդոց գրքից մինչև հայտնության գիրք։ Հիսուս դարերի խորհուրդն է և պատմության հրաշքն է։ Հիսուսն է ավետարանը։ Հիսուս մեր ավետարանն է։ Իսկ ինչ է ավետարանը։ Հիշեցնում եմ ձեզ, եղբայրներ, այն ավետարանը, որ ավետարանեցի ձեզ, որն էլ ընդունեցիք, որի մեջ էլ կանգնած եք, որովհետև ես տվեցի ձեզ նախ այն, ինչ ինքս ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերի համար մեռավ, գրվածքների համաձայն, և որ թաղվեց, և երրորդ օրը հարություն առավ, գրվածքների համաձայն, և որ երևաց Կեփասին, հետո 12-ին, հետո երևաց 500-ից ավելի եղբայրների միաժամանակ, որոնցից շատերը մինչև հիմա դեռ ապրում են, իսկ մի քանիսն էլ ննջեցին, բոլորից հետո ինձ երևաց։ Հիսուս ոչ միայն աշխարհ եկավ մեր մեղքերի համար, ոչ միայն նա մեռավ մեր մեղքերի համար, գրվածքների համաձայն, ոչ միայն թաղվեց ու գերեզման տրվեց, գրվածքների համաձայն, այլ Հիսուս հարություն առավ, գրվածքների համաձայն։ Եվ ոչ միայն հարություն առավ, նրա հարությունը գաղտնի չմնաց, հարությունից հետո նա կենթանի երևաց։ Արդեն գոնե մեկ հանդիպման մասին ինձանից առաջ խոսվեց այստեղ։ Հիսուս իր հարությունը գաղտնի չպահեց, նա երևաց, գրված է, որ նա երևաց Կեփասին, հետո երևաց առաքյալներին, հետո 500 եղբայրների, որոնք մեկտեղ հավաքված էին միաժամանակ, հետո շատ-շատերի, և ասում է վերջում, որպես մի վիժվածքի ինձ էլ հանդիպեց, ինչու է այդպես խիստ իրեն որակում, որովհետև ինքն ասում է պատճառը, որովհետև ես Տիրոջ եկեղեցին հալածեցի, Փառք Տիրոջը։ Նորից կրկնեմ, Հիսուս մեր ավետարանն է։ Եթե մենք ասում ենք ավետարան ենք քարոզում, դա նշանակում է Հիսուս ենք քարոզում։ Եթե քարոզում ենք Հիսուս, ապա քարոզում ենք խաչյալ Հիսուս, խաչյալ Քրիստոս, որ հարություն առավ։ Հիսուս Քրիստոսի հարությունը ունի որոշիչ, կարևոր, գլխավոր և առանցքային նշանակություն մեր կյանքերի համար։ Շատ հաճախ մենք խոսում ենք երևույթի մասին, Հիսուս Քրիստոսի հարության մասին, բայց մենք պետք է խոսենք, իսկ ինչ առնչություն ունենք մենք այդ հարության հետ, և ինչու ենք այդ հարությունով այդքան ուրախանում։ Ես ուզում եմ այս մասին խոսեմ, և
խնդրում եմ ուշադիր եղեք որովհետև այսօր ես մի փոքր ավելի շատ աստվածաբանական ուսուցում պետքա պատգամի մեջ դնեմ եւ խնդրում եմ որ այս թելը ամբողջությամբ բռնած շարունակեք իմ հետևից գալ եթե չլիներ Հիսուսի հարությունը ապա ինչ որ մենք այսօր անում ենք չեր ունենա ոչ մի նշանակություն ոչ մի նշանակություն եթե չլիներ Հիսուս Քրիստոսի հարությունը ինչպես քիչ հետո ես կկարդամ այս նույն գլխից որի հենց առաջի 3 համարները կարդացի դատար կլիներ, պարապ կլիներ, մեր հավատքը ունայն կլիներ, մեր քարոզությունը կեղծ կլիներ, սուտ կլիներ։ Բայց ես ուզում եմ 17-19 համարները կարդամ, այնց այս նույն գրքի, առաջի կորինթացից 15-րդ գրքի։ Եվ եթե Քրիստոս հարություն չի առել, ձեր հավատքն ունայն է ու դեռ ձեր մեղքերի մեջ եք։ Ուրեմն նրանք էլ, ովքեր Քրիստոսով ննջեցին կորան, եթե միայն այս կյանքում ունենք Քրիստոսի վրա հույս բոլոր մարդկանցից ավելի ողորմելի ենք։ Իսկ 11-12 համարներում Պողոսը պնդում է. «Արդ թե ես, թե Տիրոջ մեծ առաքյալները նրանք այսպես են քարոզում, եւ դուք այսպես հավատացիք»։ Բոլոր առաքյալների քարոզի, ուղերձի, գրված թղթերի, ավետարանների Եվ նրանց բոլոր վկայությունների գլխավոր թեման Հիսուս Քրիստոսի հարությունն է։ Սկզբից մինչև վերջ Պողոսը կանգնած էր հռոմեական կուսակալի առաջ ու ասում էր. «Ես դատվում եմ մեռելների հարության պատճառով, որին Աստված խոստացել էր, որն Աստված խոստացել էր մեր հայրերին, եւ ես սրա համար եմ դատվում»։ Քրիստոսի մահը կլիներ անիմաստ, եթե չլիներ Քրիստոսի հարությունը։ Պողոս առաքյալը Ռոմացի թղթի 4-րդ գլխի 25 համարում գրում է. «Քրիստոս մեռավ մեր մեղքերի համար եւ հարություն առավ մեզ արդարացնելու համար»։ Այստեղ մի կարևոր բան կա, ես ուզում եմ ընդհանրապես ասել. «Քրիստոս մեռավ մեր մեղքերի համար»։ Աշխարհի վրա մեկը չի եղել, որ նահատակվել է, հազարներ են եղել ու հարյուրավոր հազարներ, որոնք նահատակվել են։ Նրանց նահատակությունը, նշանակություն ունեցել է միայն իրենց համար։ Նրանք նահատակվել են Աստծո անունով, նրանք նահատակվել են Քրիստոսի անունով, բայց նրանց նահատակության վարձը միայն իրենք պետք է ստանան։ Ամեն, գիտեք, պարզ է, հասկանալի է։ Եթե Հիսուսն անգամ մեր մեղքերի համար մեռներ, ու հարություն չառներ, Հիսուս մեզ մեր մեղքերի գինը վճարած կմեռներ, բայց Հիսուս մեզ չէր արդարացնի։ Որովհետև մենք պնդում ենք ու ասում ենք Հիսուսի մահը մեզ համար էր եւ մենք արժանի ենք մեռնելու։ Այսինքն մենք պնդում ենք, որ Հիսուսն արժանի էր մեռնելու, որովհետև մեր մեղքերն էր վերցրել իր վրա։ Այո, մեր մեղքերը վերցրել էր իր վրա եւ մեռավ։ Եթե հարություն չառներ, արժանի պատիժ էր։ Եթե հարություն չառներ, մեզ չէր արդարացնի։ Այդ պատճառով Պողոս առաքյալը Ռոմացիներին պնդում է. «Քրիստոս մեռավ մեր մեղքերի համար եւ հարություն առավ մեզ արդարացնելու համար»։ Ես ինձ որպես արդար եմ հրատարակում, հրճակում, հավատում, ընդունում, որովհետեւ Քրիստոս մեռավ իմ մեղքերի համար եւ հարություն առավ, որ ինձ արդար հայտարարի, որ քեզ արդար հայտարարի։ Թե չէ կարող ես ուրիշ պատճառ ցույց տալ, որ դու արդար ես, կարող ես ուրիշ հիմք տալ, ցույց տալ, որ դու արդար ես, որովհետեւ Աստվածաշնչի մեջ մարդկային արդարությունը շատ կեղտոտ լաթիա նմանեցնում ու համեմատում։ Ահա դա է մարդու արդարությունը։ Որ մարդու? Բոլոր մարդկանց, բոլոր մարդկանց, սկսած ամենամեղավորից մինչև Հռոմի պապ, սկսած ամենամեղավորից այստեղի ինձանով վերջացրած կամ ինձանով սկսած բոլորով վերջացրած, սա է մարդու արդարությունը։ Ուրեմն Հիսուս մեռավ մեր մեղքերի համար եւ հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Եթե նա դուրս չկար գերեզմանից, նրա մահը ավելի կարևոր չէր լինի, քան ցանկացած նահատակի նահատակությունը։ Քրիստոսի հարությունը ավետարանի հիմնակարն է։
Չկա այդ հիմնակարը, չկա քրիստոնյություն։ Դրա համար Քրիստոսի հարությունը բոլոր առաքյալների ուղերձն էր, ուղերձի առանցքն էր, հիմնական թեման էր։ Ես արդեն կարդացի, որ Պողոսն ասում էր, «Արդ թե ես, թե մնացած առաքյալները այսպես են քարոզում և դուք այսպես հավատացիք»։ Մենք այս քարոզությունը պետք է ընդունենք հենց այսպես, ինչպես մենք լսում ենք։ Քրիստոս մեռավ մեր մեղքերի համար և հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Եվ 19-րդ խոսքում Պողոսն ասում է, «Եթե Քրիստոս հարություն չի առել, ուրեմն մենք արժանի ենք մեծ խղճահարության և մեծ կարեկցանքի ենք մեր արժանի, ուղակի ողորմելի ենք, ամենաողորմելիներն ենք»։ Բայց այստեղ կանք չի առնում, գողություն Աստծո, որ շարունակություն կա և հայտարարումա, բայց հիմա Քրիստոսը մեռելներից հարություն է առել, ինքը ննջածներից առաջնեկը, այսինքն առաջին հարություն առածը։ Սիրելի իմ քույրեր և սիրելի եղբայրներ, հնարավոր չի Տեր Հիսուս Քրիստոսի հարությունը գերագնահատել, որովհետև եթե Հիսուս Քրիստոս հարություն չառներ, մեր կյանքը կլիներ անօգուտ և անիմաստ։ Այո, բայց Պողոսը հրճակում է, բացականչում է, տալիս է պատասխան մեր հարցերին և ասում, բայց հիմա Քրիստոսը հարություն է առել։ Ուշադրություն դարձնենք, որ Պողոսը պնդում է, որ Հիսուս Քրիստոսի հարությունը նաև մեզ է վերաբերվում։ Իսկ ինչպես է նա մեզ վերաբերվում։ Եթե մենք Հիսուս Քրիստոսի այս փառավոր հարությամբ, փաստով, ճշմարտությունով ուրախանում ենք, սա նաև մեզ է վերաբերվում։ Տեսեք ինչ է ասում Պողոս առաքյալը 23-րդ խոսքում։ Եվ որովհետև ինչպես որ Ադամով բոլորը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով բոլորը կենթանանում են, և ամեն մեկը իր հերթին, ամեն մեկը իր հերթին, ուշադրություն դարձրեք, ամեն մեկը իր հերթին, այսինքն ինչ, Քրիստոս դրեց սկիզբը, Քրիստոս եղավ առաջին հարություն առնողը, և դրանից հետո հերթ դրեց, թե ով պիտի լինի հերթական հարություն առնողը, ամեն։ Ես ասեցի, որ մի փոքր Աստվածաշնչյան ճշմարտություններին և իրականությանը պիտի Աստվածաշնչյան շեշտով կամ դիտանկյունից մոտենամ։ Հիմա տեսեք, կար հին ուխտում մի պատվիրան տիրոջից, Ղևտացիների 23-րդ գլխում Պասեքի փոխնչեցնելու կամ Պենտեկոստեի քավության օրվա և տաղավարահարած տոների պատվերն է, Ղևտացիների 23-րդ գլուխը, և թե կարգը ինչպես պետք է այն անցկացնեն։ Եվ հենց Պասեքի բաժնում Տերը առաջին բերքի մասին էր պատվիրում։ Պատվերը հետևյալն էր. հունձն սկսելուց առաջ ամեն մեկն իր արտից մի խուրց ծորեն պիտի հնձեր և բերեր քահանայի մոտ, քահանան բարձրացնում էր դեպի Տերը, խուրցը թափահարում էր տիրոջ առաջ, դա առաջին հունցքի, առաջին պտղի տոնն էր, առաջին բերքը, բայց ոչ ամբողջ բերքը, իսկ մասսայական բերքահավաքը դեռ առջևում էր։ Եվ Պողոս առաքյալը հենց այս համեմատությունն է բերում, առաջի պտուղը Քրիստոս և հետո Քրիստոսինները, եթե փոխեն բառը, բերքահավաքի ժամանակ։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված արտ ունի, արտ աշխարհն է, Աստված բերք ունի, Աստված պտուղ ունի, ես և դու ենք։ Հիսուսն ասում էր, «Ես ձեզ ընտրեցի և դրեցի, որ գնաք և պտուղ բերեք, և ձեր պտուղը մնայուն լինի, մնայուն, կենթանի պտուղ, ես մեկն եմ, դու մյուսը»։ Առաջի պտուղը Քրիստոս, և հետո Քրիստոսինները, նրա գալու ժամանակ, և հետո վախճանը։ Ալելույա, փառք տիրոջը։ Պողոսն ասում է, Հիսուսի հարությունը հենց այս առաջին պտուղն է, առաջին խուրցը, հերթում դեռ անհաշիվ հարություններ կան, բոլորը պիտի հնձվեն, բերքը պիտի տիրոջ ամբարները տեղափոխվի, իսկ որոնները պիտի խուրց կապվի և այրվի, ալելույա։
Ես Տիրոջ այգու մեջ ցանված պտուղն եմ, բերքը։ Առաջի պտուղը Քրիստոս, եւ հետո Քրիստոսինները, նրակալու ժամանակին։ Սա նշանակում է, որ Հիսուս Քրիստոսի հարությունը կապված է նաեւ մեզ հետ։ Երբ մենք ուրախանում ենք Հիսուսի հարությամբ, անգամ գլխի էլ չենք ընկնում, որ դրանով հրճակում ենք եւ ուրախանում մեր ապագա հարությամբ, որ մենք էլ սպասում ենք մեր հերթին։ Ես հերթի մեջ եմ։ Ալելույա։ Սա չի ուրախացնում քեզ, եթե քրիստոնյայի կյանքից սա դուրս անենք, դատարկ մի կրոն կմնա, ոչինչ չասող, մեռած մի կրոն, բայց հիմա Հիսուս հարություն է առել, փառք Տիրոջը։ Ուրեմն 23-րդ համարում ասում էր, ամեն մեկն իր հերթին, առաջին պտուղը Քրիստոս, հետո նրանք, որ Քրիստոսիններն են նրա գալու ժամանակին, եւ հետո վախճանը։ Առաջին պտուղը Քրիստոս, հետո Քրիստոսինները նրա գալու ժամանակին, եւ հետո վախճանը։ Հիմա պետք է խոսենք այս հերթականության մասին։ Ամեն անգամ այս հրաշալի օրը, մենք այս հրաշալի փաստը մի տեսանկյունից ենք դիտարկում, որովհետեւ եթե սա ամբողջ Աստվածաշունչն է, ամբողջ Աստվածաշունչը մի պատգամով չէ ստեղավորի։ Եվ դրա համար ամեն անգամ մի տեսանկյունից ենք մոտենում այս հսկայական, անհատնում, տարողունակ թեմային։ Հիսուսի գերեզմանից դուրս գալը խոստում էր, որ մենք էլ մի օր պիտի դուրս գանք մեր գերեզմաններից, որովհետև նա առաջին պտուղն է, առաջին նեկը մեռելներից հարություն առած, իսկ առջևում հերթ կա, անհաշիվ մարդկանց հարության, նաև իմ և քո հարության։ Ալելույա։ Ինձ հետ եք։ Քրիստոսից հետո հերթը Քրիստոսիններն են։ Ալելույա։ Քրիստոսից հետո հերթը հարության Քրիստոսիններն են, նրանք, ովքեր հավատացին Տեր Հիսուս Քրիստոսին, նրանք, ովքեր ընդունեցին Հիսուս Քրիստոսին որպես Տեր եւ Փրկիչ, նրանք, ովքեր հավատացին Քրիստոսի տված արդարությանը, փրկությանը, վերստին ծնվեցին, Աստծո որդի դարձան, հերթը նրանցը, առաջի պտուղը Քրիստոս, հետո Քրիստոսինները։ Ալելույա։ Նորից ասեմ, Քրիստոսից հետո հերթը Քրիստոսիններինն է, այսինքն Քրիստոսին հավատացողները, Քրիստոսի աշակերտները, փրկված եւ վերստին ծնված սուրբերը։ Եկեք դավանենք մենք էլ, որ ես փրկված եմ։ Դավանեք։ Ես վերստին ծնված եմ։ Դավանեք։ Ես Աստծո զավակ եմ։ Դավանեք։ Նոր արարած եմ ես։ Դավանեք։ Ես փրկագնված եմ, ես արդարացած եմ, եւ ես օրհնված եմ։ Ամեն։ Իսկ ինչու պիտի ուրախանամ Հիսուս Քրիստոսի հարության փառավոր տոնին, որ հերթը իմն է։ Սա նաեւ մեր տոնն է, մեր հարության, ապագա հարության տոնակատարությունն է։ Գիտեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, եթե մենք պատկերացնենք, կարողանանք հասկանալ, կարողանանք հավատալ այն բոլոր փառքի հույսը, որ մենք ունենք, կարողանանք դա տեսնել, շոշափել հավատքով, մենք հասկանանք, թե ինչ մեծ ժառանգության կրողներ ենք մենք։ Մեզ Աստված իրավունք է տվել ապագայի մեր հարության տոնը նշելու։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Մարմնի տասը, մի օր դու հարություն ես առնելու, եթե մեռնես էլ, չվախենաս, հերթ ունես։ Եվ ոչ միայն տկար մարմնով պետք է հարություն առնենք, այլ փառավոր մարմնով հարություն պիտի առնենք։ Ես ուղղակի շտապում եմ, առաջ եմ ընկնում, հասնենք դրան։ Առաջի պտուղը Քրիստոս, և հետո Քրիստոսինները։ Հերթը Քրիստոսիններինն է։ Եթե մենք մեռնենք մինչև հափշտակություն, որ տեղի է ունենալու Քրիստոսի երկրորդ գալուստից 7 տարի առաջ, որ Քրիստոս այդ ժամանակ հափշտակելու է եկեղեցին, Քրիստոս չի իջնելու երկրի վրա այդ ժամանակ, դրանից 7 տարի հետո պիտի իջնի, այլ օթերի մեջ, իր սուրբերին հափշտակելու է, եկեղեցուն հափշտակելու է,
Այսինքն եթե ես ու դու կենթանի լինենք այդ օրը, մենք հափշտակվելու ենք, մենք չենք մեռնելու։ Անմիջապես Քրիստոսից առաջ Քրիստոսով ննջածները հարություն կառնեն, եւ կենթանի մնացածներն այդ պահին մեկ ակնթարթում կփոխվեն։ Եվ բոլորը միասին օթերի մեջ կդիմավորեն Հիսուս Փրկչին եւ միշտ նրա հետ կլինեն։ Հիսուսն առաջնակն էր, ոչ թե միակը։ Առաջին պտուղից հետո կա բերքահավաք, հունցք, շատ մեծ հունցք կա։ Ալելույա։ Հարություն առած Քրիստոս մեր հարության երաշխավորն է։ Նա մեզ խոստացել է, ասելով. Եվ երբ որ ես բարձրանամ երկնքից, բոլորին իմ մոտ կքաշեմ։ Հովանու 12:32։ Երբ ես բարձրանամ, երբ ես հարություն առնեմ երկնքից, բոլորին կքաշեմ իմ մոտ, առաջինը իմիններին։ Ալելույա։ Նա խոստացել է։ 21-22 համարներում կարդում ենք. Ուրեմն, քանի որ մահը մարդով եղավ, մեռելների հարությունն էլ մարդով եղավ։ Այստեղ արդեն մարդը բնագրում մեծատառով է գրված։ Մարդը նկատի ունի Քրիստոսին, քանի որ մահը եղավ Աթամի միջոցով, մեռելների հարությունն էլ մեծատառ մարդու միջոցով, Հիսուս Քրիստոս մարդու որդու միջոցով եղավ, որովհետև ինչպես որ Ադամով բոլորը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով բոլորը կենթանանում են։ Ասեք բոլորը, բոլորը, եւ արթարները, եւ մեղավորները, եւ սուրբերը, եւ անարգները, բոլորը պիտի հարություն առնեն, բայց ամեն մեկը իր հերթին։ Առաջի պտուղը Քրիստոս, եւ հետո Քրիստոսինները, նրա գալու ժամանակին, նոր հետո վերջը, բոլորին կհասնի։ Հերթով գնանք առաջ։ Եթե մեկը չհավատա, որ պիտի մեռնի, արդյոք իր չհավատալու պատճառով ինքը չի մեռնելու։ Ո՞նց եք մտածում։ Կարծում եմ հասկանում եք, որ հավատա թե չհավատա, ամեն մարդ, որ ծնվել աշխարհ եկել, մի օր պիտի մեռնի, եւ վերջ։ Եվ ոչինչ չի կարող իրան ազատել այդ մահից։ Հիմա նույնն է ասում։ Ասում է, եթե մեկով բոլորը մեռնում են, այնպես էլ մյուսով բոլորը կենթանանում են, եւ դա իրենց կամքով չի, իրենց որոշումով չի, իրենց ցանկությունով չի, իրենց հավատալով չի։ Ես հավատում եմ, որ Գալույա հարության փառավոր հերթը նաև ինձ, եւ ես հավատում եմ, որ ես պիտի մասնակցեմ առաջի հարությանը, սուրբերի հարությանը, որովհետեւ ես Քրիստոսինն եմ, նրա գալու ժամանակին ես հարություն պիտի առնեմ։ Բայց նրանք, ովքեր չեն հավատում, միևնույն է, նրանք հարություն պիտի առնեն, բայց նորից կրկնեմ, արդեն իրենց հերթին, ոչ թե փառքի մեջ մտնելու համար, այլ դատաստանի գնալու համար, դժողքում եւ հավիտենական կրակի լճում լինելու համար։ Ալելույա։ Մենք ուրախանում ենք փրկվածներս, որ Հիսուսի հարությունը, որ առաջինն էր, մեզ էլ հերթ կա այդ հարությունից հետո, եւ Հիսուսի հարությունից հետո հերթը մերնա, հերթը իմնա։ Ալելույա։ Մենք հաճախ ասում ենք Հիսուս մեղքին հաղթեց, Հիսուս մահվանը հաղթեց, այդպես էլ չենք առարկայացնում։ Այսօր ես հերթով ասում եմ, թե ինչպես է դա տեղի ունենում։ Եվ ասեցի, մինչև վերջ պիտի հասնենք, հասնենք վերջին։ Գլխավոր հարցը, այո, բոլոր ծնվածները մի օր պիտի մեռնեն, որովհետև Ադամով բոլորը մեռնում են։ Նույնն է նաև հարության պարագայում։ Հավատաս թե չհավատաս, եթե ծնվել ես, մի օր պիտի մեռնես, եւ եթե մեռար, մի օր հարություն պիտի առնես։ Սա որոշված է, որովհետև գրված է, պարզ։ Ադամով բոլորը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով բոլորը կենթանանում են։ Բոլորը, բոլորը, բացառություն չի լինելու, բոլորը, որովհետև
որովհետև Աստծո խոսքն այսպես հրճակում։ Գլխավոր հարց այն է, թե որ հարության ժամանակ հարություն կառնի մարդը։ Ես Քրիստոսից հետո, առաջի պտուղը Քրիստոս, հետո Քրիստոսիները նրա գալու ժամանակին։ Ամեն։ Միթե սա մեզ ուրախության հիմք չի տալիս։ Միթե սրանից թանկ բան կա աշխարում, կյանքում, ընդհանրապես։ Ես չգիտեմ այդպիսի հարստություն։ Հովանու ավետարան 5-րդ գլխի 28-29 համարներում կարդում ենք. Սրա վրա մի զարմացեք, որովհետև ժամանակ կգա, երբ բոլորը, որ գերեզմաններում են, նրա ձայնը կլսեն ու դուրս կգան, նրանք, որ բարի են գործել կյանքի հարության համար, և նրանք, որ չար են արել դատաստանի հարության համար։ Սա Հիսուսի խոսքերն է։ Հանրահայտ մի ճշմարտություն կա. Եթե մեկը Ադամի մեջ մեռնելու է, իսկ Ադամի մեջ մեռնում են բոլորը, եթե ուրեմն մեկը, ցանկացած մեկը Քրիստոսի մեջ կենթանանում է, ամեն, դրա համար Պողոս առաքյալը հայտարարում էր, հներն անցան, ամեն բան նոր եղավ, նա ով Քրիստոսի մեջ է, նա նոր արարած է, ալելույա, նոր արարած, կենթանի արարած։ Սա օրենք է, թե առաջինը, թե երկրորդը, եթե մեկը ծնվել է մեկ անգամ, այսպիսի մի բառակազմություն կա, աստվածաբանները հաճախ սա օգտագործում են, եթե մեկը ծնվել է մեկ անգամ, կմեռնի երկու անգամ, եթե մեկը ծնվել է երկու անգամ, կմեռնի մեկ անգամ, նկատի ունի երկու անգամ ծնվելը, վերստին ծնվածները, կմեռնեն մեկ անգամ, իսկ նրանք, ովքեր ծնվել են մեկ անգամ, վերստին չեն ծնվել, իսկ վերստին ծնվում են Հիսուսին հավատացողները, նրանք կմեռնեն և կգնան գերեզման, և դատաստանի օրը կգցվեն կրակի լիճը, որտեղ հայտնության գրքի մեջ գրված է, սա արդեն երկրորդ մահն է, բայց երկրորդ մահը Քրիստոսինների վրա իշխանություն չունի, երկրորդ մահը վերստին ծնվածների վրա իշխանություն չունի, երկրորդ մահը քեզ չի վերաբերվում, սիրելի հավատացյալ, քույրս և եղբայրս, դու երկու անգամ ես ծնվել, ամենավատագույն դեպքում մեռնելու ես մեկ անգամ, ինչու եմ ասում ամենավատագույն դեպքում, որովհետև կարող ես Հիսուս Քրիստոսի երկինք գալու և եկեղեցուն հափշտակելու ժամանակ կենթանի լինես, ընդհանրապես մահ չես տեսնելու, մարմինդ մի վարկյանում փոխվելու է, մի ակնտարտում փոխվելու է, ալելույա, սա մեր փառքի հույսն է, և սրա հիմքը Հիսուս Քրիստոսի հարությունն է, գիտեք իմ սիրելի քույրեր եղբայրներ, երբ որ Հիսուս պատվեր տվեց իր աշակերտներին և հետո նրանց աշակերտներին և մինչև մեզ, որ հաղորդության կարգը անեն, ամեն անգամ անելուց հիշեն, պատմեն, գիտեք, շատ հաճախ շատերը դա ընդունում են ուղղակի բառացիորեն և պատմում են, Հիսուսին այստեղից տարան ենտեղ, ենտեղից տարան ենտեղ, խաչեցին, այդ փաստը, այդ ճշմարտությունը, լավա, որ բոլոր դիմանան, բայց դրա իմաստը, բովանդակությունը, դրա հետևանքը և դրա կապը մեզ հետ շատ հաճախ մեզ չեն բացատրում, այնպես էլ Քրիստոսի հարության մասին, Քրիստոսի հարությունը ուղիղ կապ ունի ինձ հետ, ուղիղ, Հիսուս պատվիրում էր ու ասում էր, դուք մի զարմացեք, որ ես ասացի, դուք պետք է վերստին ծնվեք, դուք մի զարմացեք, ես ձեզ ասացի, դուք պետք է վերստին ծնվեք, եթե կամ մեկը այստեղ, որ չգիտի դա ինչը, և եթե կամ մեկը այստեղ, որ վերստին ծնված չի, այսօր լավագույն ժամանակը իր համար, հավատքով ընդունի այդ վերստին ծնունդը, կամ գոնը, եթե դեռ իրան ժամանակը պետք հասկանալու ինչ է դա, աստվածաշունչը վերցնի, կարդա, գտնի մեկին, ով կարող է իրան օգնի, բացատրի, և այսուհետ չապրի, առանց վերստին ծնվելու, որովհետև դա հղի է շատ մեծ հետևանքներով, վտանգավոր հետևանքներով, երկրորդ մահվան արժանանալու հեռանկարով։
Երկրորդ մահակո վրա իշխանություն չունի, եթե դու արդեն վերստին ծնվել ես։ Ես վերստին ծնված եմ, քիչ առաջ դավանեցինք։ Ես Աստծո զավակ եմ։ Ես փրկագնված եմ։ Ես նոր արարած եմ։ Ես օրհնված եմ։ Փառք Տիրոջը դրա համար։ Հիմա մի քիչ հերթականության մասին խոսենք։ Առաջին պտուղը Քրիստոս։ Առաջի պտուղը Քրիստոս։ Առաջի, մեկ, համար մեկ։ 2000 տարի առաջ Քրիստոս հարություն առավ մեռելներից։ Առաջինը։ Ուզում եմ ուշադրություն դարձնեք։ Ես շատ կարևոր բան պիտի ասեմ, որովհետև ոմանք ասում են Հիսուս չի առաջինը հարություն առել։ Աստվածաշնչի մեջ էլ հարություն առնողներ եղել են, եւ դա ճիշտ է, որ եղել են։ Եվ եթե նաև ավետարանի ժամանակներին դառնանք, հիշենք Ղազարոսին, որին Հիսուս հարություն տվեց։ Դա ճիշտ է թե ոչ։ Այո, Հայրոսի աղջկան, նային քաղաքի որբևայրի կրնոջ որդուն, որ Հիսուս նրանց հարություն տվեց։ Բայց տարբերություն կա այդ հարությունների։ Դրանից հետո նրանցից ամեն մեկը մի օր մեռավ և գերեզման դրվեց։ Նրանք հիմա գերեզմաններում են։ Հիսուսի հարությունը եզակի է, որովհետև Հիսուս հարություն առավ և կենթանի է, ապրում է, գերեզմանի մեջ չմնաց, ապրելու և թակավորելու է հավիտյան։ Հիսուս հարություն առավ փառավոր մարմնով, ոչ թե սովորական մարմնով, որ նորից պիտի մեռնի։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Առաջի պտուղը Քրիստոս։ Քրիստոս հարություն է առել մեռելներից։ Հարություն է առել փառավոր մարմնով։ Հարություն է առել այնպիսի մարմնով, որ փակ դռների հետևում հայտնվում էր աշակերտների մոտ։ Հարություն է առել այնպիսի մարմնով, որ այսօր շատերիս այցելումը մեր ցավի մեջ, մեր տառապանքի մեջ, երբ որ մենք մեր գլուխը կորցրել ենք, երբ որ մենք չգիտենք ինչ անենք, երբ որ մեզ համար մեր գլխին աշխարհը փուլ է եկել, նա այցելում է մեզ, առանց մեր դուռը թակելու, առանց ինչ որ մեկի դուռը բացելու, ինքը հայտնվում է մեզ հետ։ Փառավոր մարմին, Հիսուս հարություն առավ փառավոր մարմնով։ Երկրորդ փուլը հարության։ Առաջի պտուղը Քրիստոս և հետո Քրիստոսիններ։ Ես արդեն փրկվածների մասին եմ խոսում, քո և իմ մասին եմ խոսում, վերստին ծնված, սիրելի իմ քույր, սիրելի իմ եղբայր, քո մասին եմ խոսում և իմ մասին եմ խոսում։ Հարության երկրորդ փուլը։ Բոլորս պիտի իմանանք, այս դարաշրջանի ավարտը գալու է այն ժամանակ, երբ տեղի ունենա եկեղեցու հափշտակությունը, երբ Հիսուսն ամպերի մեջ կհայտնվի և իր ժողովրդին, եկեղեցուն կկանչի իր մոտ, և եկեղեցին կդիմավորի Հիսուսին երկնքում ամպերի մեջ։ Քիչ առաջ ես այս մասին արդեն ասեցի։ Եվ որպես սրա ապացույց ես ուզում եմ երկու տեղ կարդամ։ Առաջինը հենց այս նույն գլխից, 51-52 համարները։ Ահա մի խորհուրդ եմ հայտնում ձեզ, ոչ թե բոլորդ կննջեք, այլ բոլորդ կփոխվեք, հանկարծ, մի ակնթարթում, վերջին փողի ժամանակ, որովհետև փողը կփչի և մեռելները անապականելի հարություն կառնեն, և մենք կենթանի մնացածներս կփոխվենք, ալելույա։ Երկրորդ հատվածը, առաջի Թեսաղոնիկեցիների 4-րդ գլխի, ես մի քիչ երկար հատված կարդամ։ Չեմ կամենում, եղբայրներ, որ ննջեցյալների նկատմամբ տգետ լինեք և չտրտմեք, ինչպես ուրիշները, որ հույս չունեն։ Լսեք, էստեղ ես ուղղակի մի պահ ուզում եմ կանգ առնեմ, որովհետև ես շատ հին քրիստոնյաներից եմ, որ անգամ ժամանակին, միգուցե հիմա էլ ոմանց մոտ կա տեսակետ, որ քրիստոնյաները պիտի չտրտմեն, քրիստոնյաները պիտի չլացեն, կորուստ է եղել, ինչ է եղել։ Սուրբ գիրքը սա չի պնդում։ Սուրբ գիրքն ասում է, երբ որ տրտմեք, անհույս հեթանոսների նման չտրտմեք։ Ամեն։
շատ բարձ ասում, չասում, չի ասում հանկարծ չտրտմեք, ասում նրանց նման չտրտմեք։ Ամեն ինչ նորմալ է։ Եթե բաժանման ցավ ունես, եթե կորուստ ունես, եւ դու տրտմում ես, եւ դու լացում ես, դա բոլորովին նորմալ է։ Ես գիտեմ ինչ եմ խոսում։ Ես մինչև հիմա երբեմն լացում եմ, միգուցե իմ տկարությունն ասա, թող Աստված ողորմություն անի ինձ։ Բայց երբ որ գնում եմ այնտեղ, կանգնում եմ ու կարդում եմ իմ խնդրանքով, իմ ցանկությամբ, ընտանիքի ցանկությամբ, որ այդ քարի վրա գրված է, բայց հիմա Հիսուս Քրիստոս հարություն է առել մեռելներից եւ բազմակետ, այդ ժամանակ իմ տրտմությունը մխիթարություն է ունենում։ Ես անհույս չեմ, ես հույսով եմ։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Չեմ կամենում եղբայրներ, որ ննջեցյալների նկատմամբ տգետ լինեք եւ չտրտմեք, ինչպես ուրիշները, որ հույս չունեն։ Ես հույս ունեմ, դրա համար իմ տրտմությունը ուրիշ տրտմություն է, անհույս տրտմություն չի, որովհետեւ եթե հավատում ենք, որ Հիսուս մեռավ եւ հարություն առավ, այդպես էլ Աստված Հիսուսով ննջածներին կբերի նրա հետ, կբերի, կբերի, չի թողի, նրա մոտ կբերի, որովհետեւ Հիսուսն ինքը իր աղոթքում Հովանու 17-րդ գլխում ասում էր, Հայր, խնդրում եմ, ցանկանում եմ, ուզում եմ, որ սրանց բերես այնտեղ, որտեղ ես եմ, որ տեսնեն իմ փառքը, որ լինեն իմ փառքի մեջ, Աստված բոլոր Քրիստոսով ննջածներին պիտի տանի այնտեղ, որտեղ Քրիստոսն է, որ Քրիստոսի փառքը տեսնեն, որ նրանք մխիթարվեն, որ նրանց աչքի արտասունքները սրբվի։ Քո մասին եմ խոսում։ Մեր հույսի մասին եմ խոսում։ Ալելույա։ Որովհետև Տիրոջ խոսքով սա ենք ասում ձեզ, թե մենք, որ մինչև Տիրոջ գալը կենթանի մնացած լինենք, ննջեցյալներից առաջ չենք անցնի, քանի որ Տերն ինքը հրամանով, հրեշտակապետի ձայնով եւ Աստծո փողով երկնքից վայր կգա, եւ Քրիստոսով մեռելները նախ հարություն կառնեն, եւ հետո մենք, որ կենթանի ենք այդ ժամանակ, նրա հետ ամպերով օդի մեջ, նրանց հետ ամպերով օդի մեջ կհապշտակվենք Տիրոջը դիմավորելու օդերի մեջ, եւ այդպես ամեն ժամանակ նրա հետ կլինենք։ Ալելույա։ Սա ես ուզում էի ասել ձեզ, բայց էլի կասելիք։ Այդ ժամանակ գերեզմաններում եղող Քրիստոսով ննջվածները հարություն պիտի առնեն, բոլորը, Քրիստոսով ննջածները, Քրիստոսով ննջածները, հավատքի մեջ եղողները, վերստին ծնված ննջեցյալները, իսկ այդ ժամանակ կենթանի եղողներ, եղող սուրբերը պիտի փոխվեն, մեկ ակնթարթում, փառավոր մարմին պիտի հագնեն, որովհետև փրկված, փրկված սուրբերի հարության ժամանակ նրանք նոր մարմին, փառավոր մարմին պիտի ունենան, եւ նրանք, ովքեր կենթանի են այդ պահին, որ պիտի փոխվեն, պիտի փոխվեն, որպեսզի փառավոր մարմին ընդունեն։ Ալելույա։ Ֆիլիպեցիս 3-րդ գլխի 21 խոսքում կարդում ենք, բայց մեր քաղաքացիությունը երկնքում է, որտեղից սպասում ենք Փրկչին, Տեր Հիսուս Քրիստոսին, ով կնորոգի մեր նվաստ մարմինը, որ իր փառավոր մարմնին կերպարանակից դարձնի, այն զորությամբ, որը կարող է ամեն բան հնազանդեցնել իրեն։ Տիրոջ զորությունը ամեն բան հնազանդեցնում է իրեն։ Եվ մեր այս նվաստ, քայքայվող, ծերացող, օրեցօր տգեղացող, երբեմն մենք հատկապես տարիքի հետ կապված, տարիքի հետ համընթաց, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր նվաստացող մարմնի ավելի նվաստանալը չցուցադրվի, բայց դա անհնարին է։ Հիսուս մեզ տալու է մի մարմին, որը փառավոր մարմին է, չի ծերանում, չի տգեղանում, ուղղակի փառավոր մարմին է, իր մարմնի նման փառավոր մարմին։ Ալելույա։ Քրիստոնյաների ինչի մասին ասես խոսում են, փողի մասին, չգիտեմ ինչի մասին, բայց ամենակարևոր մասին, հույսի, հարության մասին այնքան քիչ են խոսում, ափսոս։ Ափսոս, փողով հարություն չես կարող քեզ տալ։ Գրված չի, առաջ շատ փող ունեցողները հարություն կառնեն,
Առաջ թակավորները հարություն կառնեն, առաջ միլիարդատերերը հարություն կառնեն, գրված է առաջ Քրիստոսով ննջեցյալները հարություն կառնեն։ Եվ մեկ ակնթարթում Քրիստոսին սպասող սուրբերը, որ կենթանի են այդ պահին, կփոխվեն մի ակնթարթում։ Եվ օթերի մեջ նրան կդիմավորեն, եւ այսուհետ ընդմիշտ նրա հետ կլինեն։ Ալելույա, Փառք Տիրոջը։ Առաջ Հովանու 3:2-ում կարդում ենք, Հովանեսն է սա, սա Հովանեսը, որ 3.5 տարի իր գլուխը դնում էր Հիսուսի գոքին, գրում է. Սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, բայց դեռ հայտնի չի, թե ինչ ենք լինելու։ Գիտենք, որ երբ որ նա հայտնվի, նրա նման կլինենք, որովհետև կտեսնենք նրան, ինչպես որ նա կա։ Ալելույա, Փառք Տիրոջը։ Առաջին պտուղը Քրիստոս, հետո Քրիստոսինները, նրա հայտնվելու ժամանակ։ Թե կենթանի լինես, թե մեռած լինես, այդ ժամանակ հարություն պիտի առնես, եթե մեռած ես, և փոխվելու ես, եթե կենթանի ես, և դիմավորելու ես օթերի մեջ Հիսուս Քրիստոսին, և նրա հետ լինես հավիտյան, հավիտյան, և ոչ ոք չի կարողանալու բաժանել։ Ամեն։ Սա է իմ հավատքի հույսը, սա է այն հիմքը, որի վրա ես կանգնած եմ։ Սա է, որ ինձ պահում է կենթանի, սա է, ինձ որ պահում է ուժը տալիս, որպեսզի շարունակեմ, եթե դժվարություններ հաղթահարեմ, եթե անասելի դժվարություններ վերև նայեմ, եթե տնքալ տնքամ, եթե կկվել կկվեմ, եթե լացել լացեմ, բայց նրա առաջ լացեմ և նրան սպասեմ։ Ամեն։ Եվ ոչինչը, ինձ չի կարող բաժանել Քրիստոսի սիրուց, ոչ կյանք, ոչ մահ, ոչ դժողքի խորությունը, ոչ երկնքի փառավոր բարձրությունը, ոչ ներկա բաները, ոչ գալու բաները, ինձ չեն կարող հեռացնել Քրիստոսի սիրուց։ Ամեն։ Սա իմ հավատքն է, սրանով եմ ես ապրում և սրանով եմ առաջնորդվում։ Երրորդ փուլը, վերջը։ Հիմա այստեղ ամենակարևորը, որ առաջին ու երկրորդը հասկացանք, հիմա այստեղ կարող հանկարծ մի փոքր, դժվար լինի հասկանալ, ես փորձել եմ պարզագույն կերպով ներկայացնեմ, բայց խնդրեմ, ուշադիր եղեք, հափշտակությունից հետո սկսվելու է մեծ նեղությունները, և 7 տարի հափշտակությունից հետո երկրի վրա դժողք է բորբոքվելու։ Այդ ընթացքում էլ են լինելու փրկվողներ, որովհետև 144,000 հրյա ավետարանիչներ են ծառայելու աշխարհին եկեղեցու հափշտակությունից հետո։ Մեծ նեղությունների ընթացքում մեծ արտնություն է լինելու երկրի վրա, շատ փրկվողներ են լինելու այդ 7 տարվա մեծ նեղությունների ընթացքում, այդ վերջին անձրևն է տեղալու, և այդ փրկվողներից շատերը, իսկ ոմանց կարծիքով բոլորը, իրենց կյանքով են հատուցանելու, իրենց փրկության համար նրանց սպանելու են ուղակի։ Հակաքրիստոսը նրանց սպանել է տալու, նրանցից շատերը սովից են մեռնելու, որովհետև նրանք ների կնիկը չեն ընդունելու և առնելու և ծախելու հնարավորություն չեն ունենալու, և քանի որ չեն կարող առանց այդ կնիքի ոչ առնել, ոչ ծախել, նրանք սովամահ պիտի լինեն կամ սրով պիտի սպանվեն։ Բայց դա թող քեզ չվերաբերվի։ Ամեն։ Սիրելի վերստին ծնված քրիստոնյա, ուրախացի, թե ինչ առհավիրքից է քեզ ազատել Տերը։ Ինչ որ մեկը կասի, ես դրան չեմ հավատում, Էկույրը չի հավատում արևի գոյությանը, լույսի իրականությանը, ոչինչ, ոչինչ, դրանից արևը ավելի պակաս արև չի, և դրանից լույսը ավելի պակաս լույս չի, ամեն։ Հիսուս հարություն առել, առաջի պտուղը, մեռյալներից Անդրանիկը, առաջի պտուղը Քրիստոս, և հետո Քրիստոսինները նրա գալու ժամանակին, և հետո, վերջը։ Վերջի հետ ես կապ չունեմ, վերջի հետ ես գործ չունեմ, ես առաջի պտուղի հետ գործ ունեմ, առաջի պտուղը Քրիստոս, հետո Քրիստոսինները, Փառք Տիրոջը սրա համար։ Մեծ նեղություններից հետո ևս մեկ հարություն պիտի լինի, Դանիելը գրում է, 12-րդ գլուխ, Դանիելի մարգարեություն, առաջի երկու համարները, և այդ ժամանակ
այդպիսի նեղությունների ժամանակ է լինելու, որպիսին չի եղել ազգ լինելուց մինչև այդ ժամանակ։ Բայց քո ժողովուրդը կազատվի, բոլոր նրանք, ովքեր գրքում գրված կգտնվեն, եւ երկրի հողում ննջողներից շատերը պիտի զարթնեն, ոմանք հավիտենական կյանքի համար, իսկ ոմանք հավիտենական նախատինքի եւ հավիտենական անարգանքի համար։ Ալելույա։ Այստեղ խոսում է այն մեծ նեղությունների ժամանակ, տիրոջ ընդունած եւ նահատակված եւ այդ ժամանակ մեռած մարդկանց հարության մասին։ Այդ ժամանակ հարությունը պետք է երկու մասի։ Փրկվածներին, ում անունը գրված է, պետք է Տերը նորից վերցնի, որովհետև գրված է Աստված ավետարանի մեջ. Անիրավ չի Աստված, որ մոռանաս ձեր սիրո աշխատանքը։ Եվ 15-րդ գլխի վերջի խոսքը գարտում ենք, ես ենք նույն գլխը, որի վրա կառուցել եմ իմ падգամը։ Ուրեմն սիրելի եղբայրներս, հաստատուն եղեք, անշարժ կացեք, տիրոջ գործի մեջ ամեն ժամանակ ավելի առաջացեք եւ իմացեք, որ տիրոջմով ձեր աշխատանքը զուր չէ, զուր չէ, զուր չէ, տիրոջմով քո աշխատանքը զուր չէ, տիրոջ համար կրածդ զուր չէ, տիրոջը տվածդ զուր չէ, տիրոջ համար նախատինք կրելդ զուր չէ, տիրոջ համար ծաղրվելդ զուր չէ, զուր չէ, եւ վերջ։ Ալելույա։ Եվ մեծ նեղություններից անմիջապես հետո սկսվելու է Հիսուս Քրիստոսի հազարամյա թագավորությունը այս երկրի վրա։ Հիսուս պիտի թագավորի որպես թագավորների թագավոր եւ Տերերի Տեր։ Նա արդարությամբ պիտի թագավորի։ Օ՜, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, երկրի վրա երբեք արդար թագավորություն չի եղել, չի եղել եւ չի եղել։ Անկամ Դավիթ թագավորի ժամանակ արդարությամբ չի եղել։ Այն Դավիթը չէր, որ իր հավատարի մարդուն կնոջն ունենալու պատճառով նրան սպանեց։ Այդ Սողոմոնը չէր, որ հազարումի անարդարություններ գործեց։ Այս երկրի վրա արդար թագավորություն չի եղել եւ չի կարող լինել։ Հիմա ոմանք մտածում են, այս երկիրը դեմոկրատական երկիր է, նրանք մարդկանց դեմոկրատավարի են սպանում, սրանք էլ մարդկանց տոտալիտարավարի են սպանում։ Այ ինչ տարբերություն մարդուն ոնց կսպանեն, ինչ տարբերություն մարդու վրա ինչ հոդված կդնեն ու նրանք կսպանեն։ Վերջապես մարդկությունը երկրի վրա արդար թագավորություն է տեսնելու։ Վերջապես ժամանակ է գալու, որ բոլորը թագավորի բոլոր հրամանների հետ համաձայնվելու են, ասելու են ամեն։ Սա արդարություն է, սա հավասարություն է, այստեղ խտրականություն չկա, այստեղ կուսակցական շահ չկա, այստեղ անձնական շահ չկա, թագավորը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Ամեն։ Չփրկվածներից ոչ ոք չի մտնելու այնտեղ։ Հազարամյա թագավորության վերջում լինելու է վերջի հարությունը։ Գերեզմանում մնացած բոլորը պիտի հարություն առնեն եւ պիտի կանգնեն սպիտակ ահեղ գահի առաջ դատապարտվելու և կրակի լիճ ընկնելու։ Այստեղ փրկվածներ չեն լինելու։ Փրկվածներն արդեն վաղուց երկնքում պիտի լինեն։ Ամեն։ Դու ուրախ ես սրա համար։ Եվ սա կապված է Հիսուս Քրիստոսի հարության հետ։ Եթե Հիսուս Քրիստոս հարություն առած չլիներ, այսքան մեր խոսակցությունը դատարկ կլիներ, որովհետև ինքը Պողոս առաքյալն ասում. Մենք քարոզում ենք, թե արշակերտները որտեղից սկսեցի, որ Հիսուս Քրիստոս հարություն առել, իսկ ոմանք եկել են ու ձեզ ասում են, թե Հիսուս Քրիստոս հարություն չի առել։ Եվ սրա վրա կառուցում է այս ամենը։ Եթե Քրիստոս հարություն չի առել, ուրեմն մենք սուտ Քրիստոսից ենք քարոզում։ Դուք սուտ բանի հավատացիք, և մենք բոլոր մարդկանցից ավելի կարեկցանքի արժանի, ողորմելի մարդիկ ենք։ Բայց հիմա Քրիստոս հարություն առել։ Ամեն։ Ամեն։
Հայտնության 20-րդ գլխի 12-13 համարում կարդում ենք. Եվ ահա տեսա մեծ եւ փոքր մեռելներ կանգնած գահի առաջ, եւ գրքեր բացվեցին, մի ուրիշ գիրք էլ բացվեց, որ կյանքի գիրքն է, եւ մեռելները դատվեցին այն գրքում գրվածների գրվածքներով իրենց գործերի համեմատ, եւ ծովն իր մեջ եղած մեռելներին տվեց, եւ մահն ու դժողքը իրենց մեջ եղած մեռելներին տվեցին, եւ ամեն մեկն իր գործերի համեմատ դատվեց. Եվ մահն ու դժողքը քծվեցին կրակի լճի մեջ։ Սա երկրորդ մահն է, կրակի լիճը, եւ ով որ կյանքի գրքի մեջ գրված չգտնվեց, կրակի լիճը քծվեց։ Հիսուս իր հարությամբ խափանեց մահվան իշխանությունը։ Վերջին թշնամին, որ պիտի խափանվի մահն է, ասում է Պողոս առաքյալը, այս նույն գրքի 26 համարում։ Շուտով մեր հարություն առած թագավորը Մահվանը շղթայակապ գցելու է կրակի լիճը եւ մենք էլ մահվան հետ երբեք չենք առնչվի երբեք նրան չենք հանդիպի որովհետեւ էլ մահ չի լինի որովհետեւ մահը կլինի կրակի լճում ամեն վերջացնեմ ամեն ծնված եւ աշխարհ եկած մարդ հավիտյան ինչ որ տեղում է լինելու դու այդ ամեն մարդկանց մեջ ես մտնում։ Հավիտյան ինչ որ տեղում է լինելու։ Դու որոշել ես, դու գիտես որտեղ ես լինելու։ Ամեն։ Ամեն։ Երկնքում Հիսուսի հետ, Փառքի մեջ։ Ամեն։ Որովհետև ես հավատացել եմ նրան։ Ես վերստին ծնվել եմ։ Ես փրկագնվել եմ, ընդունել եմ այդ փրկագնությունը։ Ես արդարացվել եմ։ Ես նոր արարած եմ։ Հալելույա։ Իստե որտեղ ենք անցկացնելու հավիտենությունը, մենք կարող ենք ընտրել միայն ու միայն այս կյանքում եւ այս կյանքում։ Խավարան մնացած բաները դրանք Աստվածաշնչյան հիմնավորում չունեն։ Այս կյանքում, որովհետեւ Պողոսն ասում էր, մենք գիտենք, որ այս մարմնի մեջ մնալով օտարվում ենք Տիրոջից, բայց դուրս գալով այս մարմնից Տիրոջ մոտ ենք մտնում։ Կամ Տիրոջ մոտ ենք մտնում։ Իսկ Ղազարոսի ու Մեծահարուստի այդ առակի մեջ ասում է, որ Ղազարոսը մեռավ, հրեշտակները նրան Աբրահամի գոքը տարան, և նա մեռավ, անունն էլ գրած չի, որովհետև արդարների հիշատակը պիտի մնա Հավիտյան, իսկ ամբարիշների հիշատակը պիտի կորչի։ Անգամ Հիսուս նրա անունը չհիշատակեց, իսկ Ղազարոսի անունը քանի անգամ շեշտվում է։ Ուրեմն, ին որոշումը կայացրել եմ ես, անբեկանելի է այն։ Եվ ոչինչ ինձ չի կարող բաժանել Աստծո սիրուց, որ Քրիստոսի մեջ է, անգամ մահը եւ վերջ։ Սա իմ հավատքն է։ Ալելույա։ Վերջացնելուց առաջ մի հրաշալի օրինակ։ Մենք որոշ մարդկանց մասին, հատկապես եթե նրանք քաղաքական գործիչներ են, նրանք անվանի մարդիկ են եւ պատմական դեմքեր են, նրանց մասին գիտենք, հատկապես երբ որ նրանց նաեւ նրանք հիմա չկան եւ նրանց մասին ֆիլմեր կա, նրանց վավերագրական նկարներ, ֆոտոներ կամ ֆիլմեր կամ վավերագրական տեսնում ենք, օրինակ քանիսըդ Չերչիլի մասին ֆիլմեր կամ իրան վավերագրական ֆիլմերի մեջ տեսել եք, մի քիչ գերմարտ, ճաղատ եւ միշտ սիգարը ձեռքին, բայց հիմա տեսեք, այդպիսի մարդիկ էլ կարող են լուրջ հավատացյալներ լինել կամ գոնե կյանքի ինչ-որ հատվածում դառնալ իսկական քրիստոնյա։ Ուինստոն Չերչիլը դեռ իր կենդանության օրոք ինքն էր իր թաղման արարողությունը կազմել, ինքը, այդ մեծ հանճարը, ամեն մանրամասնություններով կազմել էր, ծիսակարգը ինքն էր կազմել, նրբաճաշակ երաժշտությունը ինքն էր ընտրել, արարողությունը պետքա տեղի ունենար Սուրբ Պետրոսի տաճարում, Լոնդոնում իհարկե։ Եվ քահանայի վերջին հրճակումը, հրճակումներից հետո հատուկ ազդանշանով տաճարի զանգերը պետքա օրվա ավարտը ազդարարող ունիվերսալ մեղեդի նվագեին, օրվա ավարտը։ Երկար պաուզայից հետո
պիտի հնչեին զինվորական վերկացի մեղեդիները։ Այդ կերպ Չերչիլը ցույց էր տալիս իր հավատքը, որ այստեղ օրն ավարտվում է, կյանքը ավարտվում, իսկ այնտեղ օրվա սկիզբն է։ Երբ այստեղ ասում ենք բարի գիշեր, այնտեղ երկնքում ասում են բարի լույս։ Ամեն։ Քրիստոս հարություն է առել մեռելներից։ Ինքը ննջեցյալների առաջինը, որովհետև ինչպես մահով մարդով եղավ մահ, այնպես էլ մարդով եղավ մեռելների հարությունը։ Բայց հիմա Քրիստոս հարություն է առել։ Առաջի պտուղը Քրիստոս եւ հետո Քրիստոսինների իր գալու ժամանակին։ Եվ վերջացնեմ։ Ես կարծում եմ, սա մի անգամ եմ կարդացել, որովհետև տարիներ առաջ սրա վրա երկար եմ ես մտածել։ Շատ լուրջ քրիստոնյա գրողներ կան, քրիստոնյա փիլիսոփաներ, որ նրանց աշխատությունները բնականա զանգվածների համար շատ հետարքիր չի, իսկ ինչ որ բիզնես չի չեն թարգմանում, բայց փառք Աստծո ռուսերենով շատ գրքեր կան, եւ Gilbert Chesterton-ը, անգլիացի, կարծեմ, վերջը, անգլիացի գրողը, եւ ինքը մի բանաստեղծություն ա գրել, Պասվեշենի, չգիտեմ, ընծայում, նվիրում, ձոն, ինչ թարգմանենք, եւ այստեղ այդ երևի մի 10 քառատող կլինի, ես վերջինն եմ թարգմանել։ Ինչ, եթե վաղը ես մեռնեմ, մտածում ես, կորուստ, ես լսում եմ ձայն ամպերից, մի մանուկ այնտեղ ծնվեց։ Ամեն։ Քանի որ ես ռուսերենից եմ թարգմանել, ռուսերենը գրել եմ, չգիտեմ, բնագրում միգուցե ավելի ուրիշ լինի անգլերենի, ես անգլերեն չգիտեմ։ Что если завтра я умру? Подумаешь, урон. Я слышу зов из облаков. Молишь на свет рожден. Амен. Амен. Եվ հենց այստեղը, որ ես պիտի կարդամ, վերջի հատված ու վերջացնեմ, որովհետև այս ապականացում պետք է, որ անապականություն հագնի, և այս մահկանացում պետք է, որ անմահություն հագնի, և երբ այս ապականացում անապականություն հագնի, և այս մահկանացում անմահությունը, այդ ժամանակ կկատարվի այն խոսքը, որ գրված է, մահը հաղթության մեջ ընկղմվեց, ով մահ, ուր է քո խայթոցը, գերեզման, ուր է քո հաղթությունը, մահվան խայթոցը մեղքն է, իսկ մեղքի զորությունն օրենքն է, բայց շնորհակալություն Աստծուն, որ մեզ հաղթություն տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ամեն, ամեն.